Բարգավաճ Հայաստան կուսակցություն։ Առաջարկ Հայաստանին ծրագրի հիմնադրույթները։ Գյումրին մեր երկրի հյուսիսային դարպասը։ Գյումրին ռազմավարական կետ է Հայաստանի եւ տարածաշրջանի լոգիստիկ զարգացման համար, եւ նրա զարգացման բանալին ճիշտ, գրագետ, համակարգային որոշումների մեջ է, որոնց կարևոր մասը կայացվում է Երևանում։ Գյումրին չպիտի տուժի Երևանում կայացված սխալ որոշումների հետևանքով։ Մենք առաջարկում ենք ծրագրեր, որոնք հաշվի են առնում քաղաքի եւ տարածաշրջանի բոլոր առանձնահատկությունները։ Գյումրին հյուսիսային դարպաս։ Այս ընկալումը թույլ կտա Շիրակի աշխարհագրական դիրքը վերածել երկարաժամկետ տնտեսական առավելության։ Թեթև արդյունաբերության ոլորտում տասնամյակներով առկա ներուժը թույլ է տալիս Գյումրին վերստին դարձնել Հարավային Կովկասի թեթև արդյունաբերության մայրաքաղաքը։ Լոգիստիկ կենտրոն։ Դեպի Վրաստան եւ Գյումրի Կարս ուղղության հավանական վերաբացումը քաղաքը կդարձնի բանուկ երկաթուղային հանգույց։ Փոքր եւ միջին բիզնեսի քաղաք։ Ստեղծել պայմաններ, որպեսզի Գյումրիում ապրելն ու վաստակելը լինի շահավետ։ Հայաստանի մարզական մայրաքաղաք։ Նախագծի էությունը սպորտը կրթության, առողջապահության եւ սոցիալական շարժունակության հիմք դարձնելն է։ Ավանդույթների եւ նոր տեսլականների քաղաք։ Գյումրու պատմական ինքնությունը համատեղել ժամանակակից զարգացման եւ երիտասարդների համար ստեղծվող հնարավորությունների հետ։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն։